ռենտգեն կաբինետում աշխատող մի բժշկուհի իր դրամապանակում սիրած տղամարդու լուսանկարի փոխարեն պահում էր նրա ֆլյուրոգրաֆիայի նկարը։ Օթային համբույրի հետևանքները։ Այ հենց նման պահերին դոլարը չի դիմանում ու սկսում են դոլարի կուրսի տատանումները։ Հեռուստատեսյան աշխատակցի տունը միանգամից աչքի է ընկնում։ Իմաստը էջը։ Caused me so much pain. I loved you. Oh, ooh, get it, oh! Pop it, drop it, and you do the little nasty. Տեսակ վերջում, love in monster.